Լիլ, կար ժամանակ, երբ դու քո մարմինը չէիր ընդունում եւ նույնիսկ ունեիր շատ լուրջ կոմպլեքսներ, որոնք քեզ չափազանց խանգարում էին եւ ապրել, եւ առավել եւս նկարահանվել։ Իրականում մինչեւ երևի օրս են խանգարում, ու դա բայց մենակ իմ կոմպլեքսները չի։ Շատ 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 ռեժիսորներից լսել եմ, որ չէ, դու քո այս կազմվածքով չես կարող, դե դու հո Ջուլիետ չես խաղալու եւ այլն, այտենց նմանատիպ լիքը լիքը լիքը։ Լավ, արի սկսենք քո թույլտվությամբ մի քիչ ավելի խորքից գանք, ամենատրավմատիկը, ամենատրավմատիկը երևի դպրոցական այդ դեռահասության շրջանում եղել է այն, որ ես անգամ ամաչում էի փողոց դուրս գալ, այսինքն ես ինձ նայում էի իմ տեսքին ու ասում էի, ես ոնց քայլեմ փողոցում, եթե հետևից մարդիկ են քայլում, ինչ կմտածեն, մի խոսքով սենց ու մամայիս, խեղճ մամայիս հետ ամբողջ օրը կռվում էի, ասում էի, ինչու եմ ես սենց տգեղ, ես ուզում եմ գնամ վիրահատություններ անեմ։